Բարի երեկո բոլորին, վիտամին ակումն է Շանթի եթերում, ինչպես եք սիրելի հյուրեր եւ հանդիսատես։ Այս շնորհակալությունը շատ լավ, շատ ուրախ եմ ես, ալեմ շատ լավ։ Մենք այսօր ձեզ համար ունենք հետաքրքիր հյուրեր, ես ուզում նրանց ներկայացնել։ Եվ այսպես ձեր ծափարությունները DJ Vaccine-ը։ Բարի երեկո Vaccine-ը։ Ողջույն։ Ողջույն, ես ուզում Vaccine-ը։ Իհարկե։ Նորմալ է։ Ինչպես ես, լավ ես։ Հայակապ, իհարկե մի քիչ լարված, որովհետև ինձ թվում է ինչ-որ մի բան այսօր իմ հետ կապված կարող է այն չլինի։ Ես հաղորդումը չես տեսել, դու ես լուրջ հաղորդումը, այնպես ոչինչ ու չկա։ Բան չասացիր, արխեն խոսա, չեն ես ջուր։ Չէ, Վաքսան ջան, մենք այսօր քեզ հրավիրել ենք ոչ թե որպես DJ, նո մենք քեզ ճանաչում ենք որպես DJ, բայց իմացանք ու լսեցինք, որ ունեցել ես նաև քաղաքական թեկվածության նպատակներ։ Ես էլ եմ լսել եմ դրա մասին։ Բայց կար տես բան, որ ուզում էր դեպուտատ դառնալ։ Մենք դրա համար ենք ավելի շատ։ Ճիշտ ասած, նման լուրերը ուղղակի տարածվել են ժուռնալիստների շնորհիվ, սակայն ինչ-որ ամբիցիաներ, հա, իրանցից եմ իմացել, որ ուզում եմ դառնալ դեպուտատ, այո։ Բայց ամեն դեպքում միգուցե 5 տարուց Զայն կտակ ինձ։ Իվարքյան, իրանք են քեզ ոգևորել, թե ես։ Ահ։ 24 զայնով ինձ թվում է դու կանստեր։ Հաստատ։ Չէ, ես նույնիսկ լսել եմ, որ դու խոսացել ես այսօր, թե ինչ կփոխեր, եթե դեպուտատ լինես։ Չէ, ո՞վ խոսել եմ, որովհետև օրը 5 հատ ինտերվյու էին վերցնում այդ թեմայով, եւ արդեն ակտիվ ուղեղս աշխատում էր այն ուղղությամբ, թե ինչ կանեմ Հայաստանի Հանրապետության համար։ Իսկ ինչ կաներ Հայաստանի Հանրապետության համար, ինչ էր ասած։ Ծխելու հետ կապված։ Այո, ծխելու, թմրամիջոցների, ընդհանրապես առողջ ապրելակերպի հետ կապված, քանի որ բոլորը տեղյակ են, որ ես առողջ ապրելակերպ եմ վարում եւ քարոզում եմ, որոշել էի արդեն, որ երբ որ դառնամ, պետք է անպայման այդ ծխախոտի հետ կապված օրենքը խստացնեմ հասարակական այդ վայրերում, որ պետք է գործել, բայց չի գործում, եւ նաեւ բնապահպանության հետ կապված ակցիաներ պետք է արվեր ամբողջ Հայաստանով, դա արվելու է անկախ նրանից, թե ես պատգամավոր կդառնամ, թե ոչ։ Դու հաստատ չես ուզում դառնաս։ Դե 5 տարուց։ Հիմա հաշվեն քանի հոգի ա ցայն տալիս։ Ախր չէ, ես ուղղակի մտածում եմ, որ եթե քեզ լսեն քարոզ արշավը, ուզենան մենակ չծխողները ասեն քո կողմից լինեն, ինձ թվում է արդյունքներից հետո դու ես սկսել ու ծխել ընդհանրապես։ Չէ, հաստատ իմ կողմից են լինելու շատ-շատերը, երիտասարդները եւ սպասեք 5 տարուց ինձ ազգային ժողովում կեդերով եւ կարմիր պամադայով։ Հա, ինձ հետաքրքիր կլինի, ու ինձ թվում է այդ քո ոգևորի, ասենք, ուրիշ ալիք շոու բիզնեսի մարդկանց կողմից որ ուզենան դառնան դեպուտատ, ես նույնիսկ մտածել եմ ով ինչ կարա լինի այդ դեպքում, օրինակ, կրթության եւ գիտության նախարար կդառնա Սոնա Շահգելձյանը։ Կարա, ասենք կարա, չգիտեմ։ Փյուրքի նախարար կլինի Անդին։ Լեզվի պետական տեսչության պետ Արտո Թունջբոյաջյանը։ Հաստատ։ Տրանսպորտի նախարար Խաշմերուկի Սուրոն։ Արտակարգ իրավիճակների նախարար Ջուսը։ Առողջապահության նախարար Աշոտ Լուդվիգվիչը։ Նույնիսկ խնդալու չի, բայց մեր ընկերն է, ասացինք բան անեն։ Մտցնեք ցուցակ։ Նախագահը դե Անդրեն։ Անդիրա, ուրախ կլինի։ Այդ դեպքում է արդեն դուք տենց ընկերներով ինձ թվում է կքարոզեք ու տենց շատ լավ բաներ կիրականացնեք։ Իրականում այդ 3 բանը որ նշեցիր, ես 2 ձեռով կողմեմ, քեզ էլ կընտրեմ, ինձ թվում է դու հնարավորություն ունես ամեն ինչ։ Վերջ, 25 զայն ունեմ։ 25 զայն, ապրես։ Ծափարում ենք DJ Vaccine-ային։ Քո նպատակների պես նպատակով մարկած, մենք սպասում ենք ազգային ժողովում։ Շնորհակալություն, որ այստեղ ես։ Շարունակում ենք ներկայացնել մեր հյուրերին եւ այսօր մեր հյուրն է սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի նախագահ Արոն Ադիբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Ադիբեկյան, ինչպես եք։ Ոչ այնքան վատ, որքան մենք արժանինք, եւ ոչ այնքան լավ, որքան ցանկանում ենք։ Շատ շատ լավն էր, ես ուզում եմ այտենց աֆորիզմով լավ կպակ, շատ հետաքրքիր։ Բայց այտենց բանը իրականություն կար ասացի մեջ ամեն դեպքում, բայց ես ուզում եմ ինչքան որ հիմա լավ եք, թե կուզ այնքան լավ չեք, ինչքան ցանկանաք, մենք չէ՞ շատ ավելի լավ եք լինելու։ Ես ուղղակի մի բան եմ ուզում հարցնել, օրինակ վակցինայի դեպքում։ Ասենք մոտավորապես այտենց տվյալներ կար, ասենք քանի տոկոս է, ասենք կընտրել վակցինա։ Ուրեմն ծխողների թվականակ Հայաստանում կրճատվել է, եթե 88 թվականին ծխում էին
Մենք զգուշակում եմ։ Հա, բնակության հասնուն տղամարդկանց մոտ 75%-ը հիմա իջել է մինչև 55-ի, բայց կանայք են սկսել շատ ավելի ծխել այն երիտասարդ տարիքին, այնպես որ պայքար ունի լուրջ նպատակներ եւ ես շատ ուրախ եմ, որ երիտասարդները մտել են այդ պայքարի մեջ։ Շատ լավ է, շատ հետաքրքիր, մի քիչ էլ տխուր փաստեր արձանագրեցիք, ցզմից ուրախ եմ, որ տղաները չեն ծխում, ես լավ չի, որ աղջիկներն են։ Իսկ այդ ինչի՞ց է, կարող է մի բան իմանալ։ Գործազրկություն աղջիկ, կանանց մոտ շատ մեծ այն է բարձրագույն կրթության, ամեն երրորդը գործ ունի, ի՞նչ անում տունը։ Սուրճը է փում ու ծխում է։ Ձեզ օրինակ մի անգամ ցած բնութագիր լսեցի, որ պարոն Ադիբեկյանը ինքը միակ մարդն է, ով իմանում է, թե ընտրությունների ժամանակ որ կուսակցությունը իրոք քանի տոկոս է հավաքում։ Դա իրոք դա է։ Դու պահում եք այդ հոգու խորքում, բայց ասում։ Չէ, ժամանակ առ ժամանակ պորտկումներ են լինում։ Իսկ օրինակ տարօրինակ սոց հարցումներ, ինչ որ նենց հարցերից, որ պետք չի ժողովրդին, բայց դու կանում եք հետաքրքրության համար եղել է, այնտեղ սոց հարցումներ։ Մենք հարց։ Չգիտեմ, օրինակ քանի տոկոսնա Հայաստանում տոկոսի տակ, ասենք, ինչ որ բան։ Այդ կողմերը ուսումնասիրված են, մեկը կենտրոնական բանկի պատվերով, մյուսն էլ միջազգային ծրագիր կա այդ նստածների վերաբերյալ, բայց տվյալներ կան, օրինակ պորնոգությունը Հայաստանում, մենք ոչ լրիվ տվյալները հրապարակեցինք, մեր երկրով։ Մեր մոտ եվրոպական ստանդարտն է 1000 բնակչին մի հոգի է գալի։ Մեղք է այդ։ Ես ասեմ, ինչու են ծխողները Հնդկաստանում 10-ին 1-ը, ուզում եմ որ զգաք տարբերությունը։ Հնդկաստանում 10-ին 1-ը, 10-ից 1-ը, 10 հոգուն մի հատ է գալի, մեզ մոտ 1000-ին 1, ոնց որ Գերմանիայում։ Շատ ցավում եմ ես այդ 1-ի համար իրականում։ Լավ կլինի 1000-ի համար ցավես։ Էդ էլ մի կողմից։ Լավ, ցապարում ենք պարոն Ադիբեկյանի, շնորհակալություն հետաքրքիր տվյալների համար։